շշում, վազում էր փոքրիկ սևուկ մրջյունը։ Տուն էր շտապում, իր փոքրիկների համար մեղրակի սերմ էր տանում։ Մեկ էլ ճանապարհին տեսավ՝ ընկած էր դդմի մի կորիզ։ Մեծ, քաղցր, բուրավետ մրջյունը մեջքին առավ դդմի կորիզը, բայց չկարողացավ բռնել։ Կորիզը սահեց, ընկավ։ Կրկին բարձրացրեց կորիզը, բայց չկարողացավ պահել։ Սահեց, ընկավ։ Մեկ էլ մրջյունը լսեց մեկի ցածր քնծիծաղը։ Նայեց, տեսավ, ճանապարհին նստած էր ճպուռը։ Հազար անգամ կորիզը բարձրացրիր, ընկավ։ Եթե չի սատկում, մի արա։ Թող։ Թող ու գնա։ Բան դուրս չի գա նրանց համար, ովքեր ջանք չեն թափում և միայն հաշվում են անհաջողություններից հետ, Ասաց։ Ասաց մրջյունը ու շարունակեց իր գործը։